Մուշեղ Իշխանի «Կիլիկիո արքա» պիեսը Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղի դերասանական 4-րդ կուրսի ուսանողների դերակատարմամբ։ Բեմադրությունն արևմտահայերեն է, որը խորհրդանշում է հսկայական արևմտահայ գրականության արկայությունն և այն մոռացության չմատնելու նշանակությունը։ Պիեսի գլխավոր գաղափարը ցեղասպանությունից հետո հայրենադարձությունն է, մարդկանց մեջ հայրենասիրության ոգին բարձրացնելը։ Գյումրու մասնաճյուղի ուսանողներն ավարտական կուրսում են սովորում։ «Կիլիկիո արքա» պիեսի բեմադրությունը նախքան հանդիսատեսի դատին հանձնելը ներկայ ծրելեմ որպես քննական բեմադրություն Մայր Բուհի հանձնաժողովին։ Ներկայացումն ուսանողների դիպլոմային աշխատանքն է, որը տալիս է դերասանի որակավորում եւ մեծ բեմերում հանդես գալու հնարավորություն։ Երկու եղբայր, որոնցից մեկը պայքարում է, որ մենք պետք է հիշենք մեր անցյալը, պետք է չկորցնենք մեր արմատները, չպետք է կտրվենք մեր պատմությունից եւ մեր պատմական հողերի նկատմամբ մեր ակնկալիք սպասելիքներից։ Ամբողջ դերասանական կուրսով ներկայացնում են մեկ ներկայացում, ինչը ամեն մեկի համար իր ավարտական գնահատականն է, աշխատանքն է։ Կատարելու եմ Մուշեղ Իշխանի «Կիլիկիո արքա» պիեսի մեջ Լևոն 7-րդի կերպարը։ Շատ հպարտ եմ դրանով։ Կերպարը որպես այդպես ներկայացնում է մարդու, ով չի հիմնվում փողի, շահի եւ ունի իր հոգեկան աշխարհը, ունի ճիշտ է խնդիրներ ունի որոշ հոգեկանի հետ, բայց դրա հետ մեկտեղ նա մարդ կորչվելու արժանի է։ Ես կոնկրետ խաղում եմ պարոն, որը ներկայացնում է մեր հասարակությունը, մեր վատ հասարակությունը, որը չունի իր սեփական եսը եւ ծաղրում է այն մարդկանց, ովքեր ուզում են իրենց ներթնել մեր հասարակության մեջ, որովհետեւ հենց մեր հասարակությունը ծաղրող հասարակությունն է, չի ընդունում այն, ինչ որ նոր է, չի ընդունում այն, ինչ որ անծանոթ է իրեն, վախենում է անծանոթից։ Գիլիկիո արքա բարդ գործ է, եւ եթե այդ որ ասում եմ այսպես եւ այնպես, որովհետև բոլորը մտածում էին արդյոք ուսանողը կհաղթահարի այն շեմը, որը միայն պրոֆեսիոնալ դերասաններին է հատում։ Մեր շնորհալի երեխաները ոչ միայն հաղթահարել են, այլև իրենց ռեժիսորի հետ բերել են նոր խնդիրների լուծում, նոր մոտեցում և նոր դերակատարում։